Բարև ձեզ, սա իրականում հաղորդաշարն է, ես Նազալի Բաղդասարյանը։ Իրականում այս տաղավարում, ինչպես եւ միշտ քննարկելու ենք թեմաներ, որոնք արդիական են, որոնք առնչվում են մեզանից յուրաքանչյուրին։ Իրականությունը փաստում է, որ Հայաստանում շատ որոշումներ ու օրենսդրական ակտեր ընդունվում են շատ հախուռն կերպով։ Կարելի ասել ժամանակի պահանջով, հրամայականով կամ որևէ մեկի կմահաչությամբ։ Վերջերս նման մեկ իրադարձության ականատես է եղան գործադիրը նախորդ շաբաթվայի նիստում, օրակարգում վերջին պահին մտցնելով մեկ որոշում հաստատեց, որ աճ ղեկով տեղաբաշխված մեքենաների հաշվառումը եւ գրանցումը կդադարեցվի ժամանակավորապես։ Այդ արգելքը ուժի մեջ կմտնի ապրիլի 1-ից։ Ինչ է կատարվում իրականում, հարցերի պատասխանը այսօր մեր ծրագրում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, ներկայացնեմ այսօր տաղավարում իմ հյուրերին։ Շահերի պաշտպանության մասնագետ, նաև աճ ղեկով մեքենայի վարորդ Տիգրան Պետրոսյան, բարև ձեզ։ Նաև աճ ղեկ նախաձեռնության մասնագետ եւ իրավապաշտպան Արամ Էլիկջանյան, բարև ձեզ։ Պարոնայք, այն իրականությունը, ինչ որ եղավ նախորդ շաբաթ, կարծես թե ակնկալի անակնկալ չէր մեզանից յուրաքանչյուրի համար, որովհետև խոսվում էր նախորդ տարեվերջից, բողոքի ալիքը կար դեռ մի քանի ամիս առաջ, և բոլոր կանխատեսումների համաձայն տարեսկզբին պետք է որ ընդունվեր այս որոշումը։ Չնայած նաև կանխատեսումներ կային, որ բանակցությունների շրջանակը շարունակվելու է, և կարծես թե այն հանգամանքները, որոնք աճ ղեկ նախաձեռնության անդամները առաջ էին քաշում, որոշակի արգելքների բացառումից հետո պետք է կյանքի կոչվեին։ Ինձ համար ու կարծում եմ շատերի համար անսպասելի էր, որ կառավարության նիստում վերջին պահին օրակարգում հայտնվեց այս հարցը։ Ինչքանով այս երևույթը անսպասելի էր ձեզ համար ու արդյոք, ինչպես շատ լրատվամիջոցներ նշվում են, ինչ-որ փոխզիջում եղել է դա է արդյունքը։ Ուրեմն նախ աճ ղեկ նախաձեռնության շրջանակներում ի սկզբանե մեր շեշտադրումը եղել է այն, որ ընդհանրապես վերահաշվառման արգելքը դա բանակցելու կետ չի, եւ մենք նաեւ առաջի օր նախարարի հետ հանդիպման ընթացքում մենք նաեւ ներկայացրեցինք, որ չպետք է դիտարկել, որ դա մեր առաջարկություններից մեկն է, որ վերահաշվառման արգելքը պետք է հանվի, եւ նաեւ մենք հիմնավորում ենք նրանով, որ հակասահմանադրական է դա, և միջգերատեսչական հանձնաժողովը նախագիծը մշակելու և նախարարությունը որպես առաջտանողը նախագծի պետք է ի սկզբանե հետևողական լինեն, որ նմանատիպ դրույթ չհայտնվեր։ Իսկ դրա հայտնվելը մեր կարծիքով դա նաև նպատակ ուներ շեղելու հիմնական գլխավոր կետից, այն էր աճ ղեկ անիվով մեքենաների ներմուծումը Հայաստան։ Եվ այս պարագայում մենք նաև նշեցինք, որ բանակցություններ կլինեն այն պարագայում, երբ որ ընդհանրապես վերահաշվառման արգելքը հանվի, եւ դրանից հետո մենք նոր կարող ենք խոսել հետագա քայլերի, հետագա անելիքների հետ։ Պարոն Մելիքջանյան, ճիշտ եմ հասկանում, չէ՞ ձեզ, այսինքն մեկ դրույթ, որը հակասահմանադրական է, դա քննարկման ենթակա չէր եւ որևէ կերպ չի կարող ընկալվել որպես փոխզիջում։ Միանշանակ, որովհետեւ մի կետը, որը որի սկզբանե չպետք է լիներ, բանակցել, որ այդ կետը հանեն, դա աբսուրդ է, էլի։ Եվ այնուհետև, ինչքան որ հասկանում եմ, տրանսպորտի նախարարության կողմից եղել է առաջարկ քննարկելու ինչ որ փաթեթային տարբերակով ձեր առաջարկները։ Ինչ ուղի ունի, արդյոք փակ ուղի է մտել, որն էր պատճառը, որ կոնկրետ կառավարության նիստում օրակարգում հայտնվեց այդ հարցը։ Ամսի 8-ին, երբ որ կառավարության շենքի դիմաց մենք պատրաստում ենք առաջարկություններ ներկայացնել երկրի վարչապետին, մեզ դիմավորեց տրանսպորտի և կապի նախարարությունից ներկայացուցիչ, տրանսպորտի վարչությունից ներկայացուցիչ, ով որ եկել էր իրենց պատկերացմամբ լավ լուրով, այն էր, որ ժողովուրդ գնացեք տուն, վերահաշվառման արգելքը հանված է։ Բայց մենք հստակորեն նաև ասացինք, որ վերահաշվառման արգելքը, ինչպես միշտ ենք ասել, դա մեր կողմից չի եղել առաջարկություն համար մեկ, և սա որևէ կերպ չպիտի ընկալվի ոչ հանրության, ոչ լրատվամիջոցների եւ առավելապես կառավարության եւ նախարարության կողմից որպես փոխզիջում։ Սա փոխզիջում չէ, սա ընդհանրապես ընդհակառակը, սա այն կետն է, որը որ չպետք է լիներ, բայց զորով մցված էր այս կետը։ Մյուս պարագայում առաջարկությունները մենք նաեւ նախարարության ներկայացուցիչի եւ նաեւ արդեն կառավարությունից ներկայացուցիչ եկավ մեզ դիմավորեց, որտեղ որ մենք պայմանավորվեցինք, որ մենք եւ նաեւ նախարարությունից ներկայացուցիչը ասեց, որ իրենք արդեն պատրաստ են մեզ հետ քննարկելու այն առաջարկությունները, որոնք որ մենք կունենանք անելու, եւ պատրաստ են
Եվ առհասարակ պետք է հանրությանը փոխանցենք այն առաջարկությունները, որը որ մենք կազմել ենք, եւ դրանից հետո նոր արդեն նստենք մեկ սեղանի շուրջ բանակցելու նախարարության եւ կառավարության այն շահագրգիռների հետ, ովքեր ցանկություն կունենան։ Բայց եղավ այն, ինչ որ եղավ, ինչպես ասում են, ուրբաթ շաբաթի շուտ եկավ, այս դեպքում 5 շաբթին։ Հա։ Այս պարագայում չնայած նիստի օրակարգին մենք ծանոթացել ենք եւ որոշ դեպքերում նաև մի փոքր ապահովենք, որտեղ օրակարգում չկա, բայց միևնույն ժամանակ մտահոգություն ունենք, որ ընդհանրակարգի ձեռներով հնարավոր է նիստից մի քանի օր ժամանակ, հա, առաջ մտցվի։ Այն ինչ որ եղավ, բայց այստեղ ամենավատը ոչ թե այն էր, որ իրենք խախտել են նախարարությունը, խախտեց ձեր բերված պայմանավորվածությունը, այլ վատը այն էր, որ մի օրվա ընթացքում, մի գիշերվա ընթացքում ներկայացվեց այնպիսի վիճակագրություն, որը որ փաստում էր, որ աճ ղեկանիվով մեքենաների շահագործումը հսկայական ճանապարհային տրանսպորտային պատահարների բուն կարող է հանդիսանալ, եւ այդ ստատիստիկան ի սկզբանե չէր եղել, էլի։ Թույլ տվեք այստեղ շարունակել մեր զրույցը, եւ պարոն Պետրոսյան, խոսվում է վիճակագրության մասին, ներկայացվում են թվեր, մոտ 35,000 աճխեկով մեքենաներ կան, իմ խորին համոզմամբ դրանք շատ են, այսինքն որպես շահերի պաշտպան ես ուզում եմ հասկանալ, այստեղ նշվում է քիչ թիվ, որպեսի մենք հանրությունը իմանա, որ շահերի փոքր թվով մարդկանց շահերին է, հա, վերաբերում, ու աճք փակենք դրա վրա, որն է այդ միտումնավոր տվյալների խեղաթյուրումը, եթե ես սխալ եմ ու թվականակը 35,000-ի է տատանվում, ապա իրականում խնդիրը մի քիչ ավելի խորն է, որովհետև հստակ վիճակագրություն ելնելով նաև մի քիչ շարք առանձնատկություններից մենք չունենք, նախ պայման պատճառներից մեկն է, որ տարիներ շարունակ գրանցվող բանը, մեքենաների գրանցող մարմինները իրանք չեն ֆիքսը ղեկի տասավորվածությունը, եւ բաց այդ բավականին փոքր չեն թիվը մեքենաների, որոնց մոտ տեխնիկական փոփոխության արդյունքում ղեկը տեղափոխվել է, այսինքն նաև հարմարեցում ամբողջությամբ տեղի չունեցա։ Մեր մոտ ֆորմալ պատտվում է այդ 32-ից 35,000 տիրույթը, որը հիմնավորում չունի։ Ինչ որ կերպ հիմնավորում են, չգիտեմ, բայց մեքենանի ընդհանուր մեքենաների քանակին չի հիմնավորվում, կամ համարվում է որոշակի առումով փակ տեղեկատվություն, բայց հետարկրկիր է ինձ համար, օրինակ, շատ ավել հետարկրկիր է մեկ այլ ֆակտ, որ եթե վերլուծեք համաշխարհային վիճակագրությունը, ես պարզապես փորձեցի նաև այս ընթացքում ինձ համար նաև որպես աճրեկով մեքենայի վարորդ հասկանալ, թե ինչ կան ռիսկային եմ ես իմ ընտանիքի համար եւ բացի այդ մյուս երթևեկության մասնակիցների համար, որևէ լուրջ վիճակագրություն, այսինքն ասենց համակարգված աշխատանք աշխարհի մակարդակով նույնիսկ չկար։ Ինքն այն հանգամանքը, որ Եվրոմիության երկրներում արգելված չէ, այն իրավիճակը, որ այսօր Հայաստանում փորձում են ներկայացնել որպես ռիսկային, այսինքն կարելի է շատ հանգիստ աճղեկով մեքենայով վարել Եվրոմիության եւ ցանկացած այլ պետություններում, այդ բավականին հետարկրկիր է, եւ բաց այդ նաեւ կան շատ հետարկրկիր քաղաքներ, ռեգիոններ, որտեղ աճղեկով մեքենաները ցախակողմյան երթևեկության զոնայում իրանք մեծամասնություն են կազմում։ Օրինակ նույն Ռուսաստանի Պրիմորիայի շրջանում մեքենաները կազմում են 80% ընդհանուր մեքենաների, իսկ վիճակագրությունը իրանց այն համենայն դեպս այն ինչ հասանել է, վտարներին նույնիսկ ավելի փոքր թիվ է դուրս տալիս։ Տեսեք, այս պարագայում շատ կարևոր է երկու գործոն, կարծես թե ամենաշահագրգռված կողմը, չգիտես ինչ է, այս պարագայում տրանսպորտի տեղեկատվական տեխնոլոգիաներ կապի նախարությունն է։ Բայց իրանցից առաջ այստեղ ևս երկու շահագրգռված կողմեր կային առնվազն, որոնք ինչ որ առումով պետք է իրանք ցույց տան աջակցվածությունը, դա իհարկե ոստիկանություններ, որը ուղղակիորեն պատասխանատվություն է կրում անվտանգության համար փողոցներում տիրող իրավիճակի համար, եւ նույն ապահովողական ընկերությունները, որոնք ուղղակիորեն ֆինանսական որոշակի ծախսեր են վերցնում իրենց վրա, չարտարացված կամ արտարացված, եթե այդ վիճակագրությունը ապացուցվում է, ու մենք ունենք իրավիճակ, երբ ոստիկանությունը լռում է տարիներ շարունակ, ապան շատ հանգիստ շարունակում է իր պայմանագրերը առանց եւ որևէ նշում անելու։ Եվ եթե քննարկումները առնվազն խնդիրն էլ ինդեքս պետք է լիներ աճ կերմու, աճ ղեկու մեքենաների համար ավելի քան քիչ, ինչ որ քաղաքացիների մոտ առաջացնել դժգոհություններ, բայց բիզնեսը հաստատ չէր գնա կորուսների, այսինքն 28% ավելի շատ պատահարներ փակել, ինչպես հայտարարում էր կապի նախարարը, ասենց լրիվ օտիցի ճածրած թվով, հաստատ մասնավորը չէր վերցնի ծախսերը իր վրա, պարզապես ասենց այ պետության հետ սինխրոն ծայն չանելու սկզբունքը, այսինքն այս պարագայում մենք
շատ հետաքրքիր իրավիճակ ունեցանք, իրավիճակը հետևյալն է, կառավարությունը հերթական անգամ բերեց մի նախագիծ, որ իմ կարծիքով ավելի շատ միտում ուներ հանրային ուշադրությունը վերցնել այն լուրջ խնդիրները, որոնք այսօր մեր հասարակությունը, պետությունը ոսենց արճակատվում այդ խնդիրների հետ, շեղել էլի տանել մի քանի ուղղությամբ, այն ինչ ունենք, ոսենց մի ամիս վերցրեց ռուսաց լեզվի թեման, չէ՞, օտար լեզուների թեման, մենք ունենք մի շարք թեմաներ, դասական մանևրում, որը քաղաքականության մեջ ընդունված է։ Եթե զուգահեռ հաջողվեց նաև իմպորտը մեքենաների ներմուծումը արգելել, շատ լավ է։ Այսինքն հասարակական բևեռարվածության ինչ-որ լարվածության կուտակման իրականում այն ինչ մասին ենք մենք խոսում, ասում ենք, որ ակնհայտորեն հակասահմանադրական մասը, այդ իշխանությունը որոշում կայացնողներ իրանք էլ ստաների ընթացքում հասկացան ոնց է պետք այդ իրավիճակը ներկայացնել։ Եթե նպատակը ներմուծում արգելելն է, եթե ֆիքսեն մենակ էս մի նպատակը կամ էս մի գործողությունը, հանրությունը իհարկե կսկսի պայքարել մի գործողության դեմ։ Իրանք ֆիքսում են 3-4 գործողություններ, դու պայքարում ես, ես դուրս եկալիս, ես դուլա գալիս, մնում այդպես էլ զիջեցին, ես էլ շատ նման է, որ կարող են ասել, կանգնեցնում ենք աշխիկով մեքենաները, վարորդներին գնդակարում ենք տեղում, մեքենան չենք թողնում վերակրանցել, հետո իմպորտն ենք բանում, լավ, որ շատ եք խնդրում, չենք գնդակարում, ավելի շատ եք խնդրում, լավ, վերեք հաշվարեք ձեր մեքենաները կարող եք օգտագործել, վերջում թողեք մեզ իմպորտ։ Այսինքն հերթական դասական ռեակցիոն սենց նախագիծներ, որը դուրս եկավ, չգիտեմ, ու էլի հերթական նախարարներ, իմ կարծիքով, ես իմ սուբյեկտիվ կարծիքն է, որը այդ նախագծի արդյունքում նաև բավականին լուրջ կործրեց հեղինակություն, այսինքն 28% թիվ հայտարել, այդ առնվազն մեղադրել ոստիկանության անկործության մեջ, վերջին գոնե 5 տարի միանշանակ, որտեղ ոստիկանության մի քանի անգամ ունեցած հայտարարությունները իրանք նշում են, որ թիվը այնքան փոքր է տարբերությունը, որ իրանք նույնիսկ կարիք չեն ունեցած այդ վիճակագրությունը բանալ, այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ որ ես խաղի մեջ հերթական քաղաքական ֆիգուրը վերցրեց իր պատասխանատվություն, ինչ որ մի ժամանակ հասարակության ուշադրությունը պահեց այս տիրույթում, միանզուգար նաև փորձում է բավարել մեր մեծ եղբոր տնտեսական շահերը, այսինքն աշխարհում գաղտնիք չէ, որ այդ նույն մեքենաների շուկան բավականին լուրջ շուկա է, եւ այն քանակը մեքենաների, որը Հայաստան այսօր գալիս էր հիմնականում Ճապոնիայի շուկայից, ինքը բացեն, որ Հայաստանի բնակության համար լուծում էր իրականում բավականին լուրջ խնդիր, համենայնպես մի խավի համար բնակության, ինքը լուծում էր շատ ավելի թարմ, ավելի ռեսուրս, երկար ռեսուրս եւ քիչ ծախսատար մեքենաներ ունենալու խնդիրը, որը կոնցեպտուալ առումը որոշվեց փակել այս ուղին, պարզապես իմպորտի առումը, որտեղ ես հենց սկզբից լուրջ չէի վերաբերվում այդ վերակրանցում արգելելու բանին, եւ պատրաստվում եմ օրինակ անձամբ իմ դեպքում պարզապես մտնել սահմանադրական դատարան եւ պաշտպանել իմ սահմանադրական իրավունքը, որտեղ կներեք երկար ասեմ, բայց մին մեքենան ես վերել եմ, ուծել եմ բոլոր հարկերը, բոլոր դուրքերը, հավասարաչափ։ Եվ ուծ որպես սեփականատեր չեն կարող ծեր իրավունքները վերահամոդնահարել։ Ուծ սեփականություն օգտվել։ Պարոն Մելիքջանյան, տեսեք թվերը, որոնք հնչեցվեցին կառավարության տվյալ նիստում, հողում էր կատարվում ապահովագրական ընկերություններին։ Ինչքանով կարող են այս տվյալները հիմնավոր լինել։ Եթե դիցուք, օրինակ ոստիկանության գործառույթը հանենք, հələ ոստիկանությունը չի ունեցել ապահովագրական ընկերություններից, ինչ որ կերպ ստացվել են այդ տվյալները։ Ինչքանով սա կարող է հիմնավոր լինել, որովհետև շատ դժվար է իրականության մեջ պահանջել ապահովագրական ընկերություններից, որպեսի յուրաքանչյուրը ներկայացնի իր ունեցած տվյալները, հետո հանրագումարի բերել, եւ մենք երկրորդ ապրում ենք հայկական իրականության մեջ, որ շատ վթարներ ապահովագրական ընկերություններին շրջանցում են կամ ընդհակառակը մտնում են ապահովագրական ընկերություններ ինչ-ինչ պատճառներով, այսինքն կարելի է պետական կառույցը հղում կատարի եւ հիմք ընդունի մասնավոր ընկերությունների ներկայացրած տվյալները։ Միանշանակ ոչ, նախ տվյալների առումով ինքը արժանա հավատ, ամենայն դեպս ես չեմ համարում, որովհետեւ եթե կա դրա հավար հստակ պատասխանատուներ, տվյալ պարագայում ճանապարհային ոստիկանությունը, եթե իր արժիվ խնդիր է դրված, որ իրենք կիսամյակային կամ տարեկան ճանապարհատրանսպորտային պատահարների վիճակագրությունը ֆիքսելու ժամանակ պետք է նաև ֆիքսեն աճակոմյա ղեկանիվով մեքենաների մասնակցությամբ ճանապարհատրանսպորտային պատահարները, ես պարագայում հա ճանապարհային ոստիկանությունը որպես հիմնական ստատիստիկա տվող, վիճակագրություն տվող եւ պատասխանատու ճանապարհային երթևեկության կազմակերպման իրակոմից չկա վիճակագրությունը։ Մասնավոր ընկերությունների ներկայացումը, այսինքն ապահովագրական ընկերությունների ներկայացումը, եթե հասնենք դրան, դա նաև խախտվում է ազդական գաղտնիության իրավունքը, եթե վերցնենք այս տեսանկյունից, որովհետև անգամ եթե մեքենան
տրանսպորտային պատահարի մասնակից է եղել, որով է մեկի իրավունք չունի իմ տվյալները փոխանցելու այն երրորդ կողմին, այս պարագայում թեկուզ տրանսպորտի նախարարությանը, և եթե ներկայացվել են, ինչի՞ չվերցնել են պաշտոնական տեղեկագրերից կամ պաշտոնական կոնկրետ աղբյուրներից, որոնք որ դրա համար ավելի վերին մակարդակով պատասխանատու են։ Սեպական նմանատիպ կառույցները, իրենք բիզնես կառույցներ են և իրենք ունեն իրենց բիզնես շահերը, և միանշանակ սա միակողմանի ներկայացման հիմք կարող է նաև լինել, այսինքն այստեղ թույլ կտակ մեկ հանգամանք է ներկայացնել, հայտարարությունը բավականին հստակորեն ձևակերպմամբ նշված էր, հողում կատարելով ապահովագրական ընկերությունների, քանի ապահովագրական ընկերության, բոլոր ապահովագրական ընկերություններն են, թե մեկ սեգմենտն է, այսինքն կարող է 1-2 ապահովագրական ընկերությունների մոտ այդ ցուցանիշը բարձր է, մյուսների մոտ ոչ, չկա հստակ հողում, թե բոլոր ապահովագրական ընկերությունների ներկայացված տվյալներ, մի խոսքով, այսինքն այն դասական տարբերակ ները ճողոպրելու և ինչ-որ տվյալներ հստակ չներկայացնելու լավ տարբերակ է։ Լավ, եթե անգամ այս ցուցանիշը կա, արդյոք հաշվի առնելով նաև միջազգային փորձը, կարող է սա լինել հիմնավորում նման արգելք մտցնելու համար։ Այս դեպքում կոնկրետ մենք խոսում ենք հաշվառում և մնացածը, երկրորդ խնդիրը, ինչպես գիտեք, փոխվարչապետը նաև առաջարկեց, որ համապատասխան օրինագիծ մշակվի, որը մտցվի ազգային ժողով արդեն ներմուծման արգելք տնելու համար։ Այս պարագայում լավ, եթե ընդունենք, որ այդ նմանատիպ վիճակագրությունը կար։ Վիճակագրությունը ինչի նախագծի մշակման հիմքում դրված չէր և առհասարակ, երբ որ նախագիծը դրվեց շրջանառություն իդրաֆտ ԵՄ-ում, այդ ժամանակ չկար։ Դա հարցնում եք, թե պարզապես։ Չէ, ինչի համար չկա, դա հրապարական հարց է, հետո եղավ, հետո դրեցին։ Ու այս պարագայում դա առնվազն ծիծաղելի է, որովհետև նախագծ մշակել, նախագծի հիմքում պետք է խնդրի արդիականությունը երևա։ Եթե նախարարության կոմից հիմնավորվում է, որ խնդիրը արդիական է նրանով, որ երթևեկության անվտանգության խնդիր ենք մենք տեսնում և հոգ ենք տանում մարդկանց անվտանգության մասին, և այդ իսկ պատճառով մենք առաջարկում ենք նմանատիպ նախագիծ։ Այս պարագայում մենք ասում ենք, որտեղ է հիմնավորումը, ասում է չկա, լրատվամիջոցներից ևս հարցնում են, թե արդյոք պարտադիր չի վիճակագրական տվյալներ ներառելը նախագծում, որը որ հասարակ քաղաքացուն ընկալելի կդարձնի, որ իրոք կա այդ խնդիրը և իզուրտեղը վարդիկ փողոց դուրս չկան։ Այս պարագայում ինքը ասում է, որ չէ, նմանատիպ կարիք չկա, այսինքն վիճակագրություն ունենալու կարիքը չկա։ Եթե և հիմնական, քանի որ մենք նախարարությունում բանակցելու նախարարի հետ քննարկել եւ առհասարակ իրանց դիրքորոշումը հետեւյալն է, իրանք ստատիստիկան վթարների հիմնական շեշտը դնում են նրա վրա, որ նաև նախագծում էլ է գրված, երբ որ սահմանափակ տեսանելիության պարագայում և երկու կետ սահմանափակ տեսանելիության վազանցի պարագայում և այլն, այսինքն և այլն ինչ դեպքեր կարելի է քննարկել, և նաև եթե հաշվի առնենք սահմանափակ տեսանելիության պարագայում, նույն ճանապարհային երթևեկության անվտանգության մասին օրենքում հստակորեն սահմանվում է, որ երթևեկության ընթացքում վազանցը արգելվում է, եթե կա սահմանափակ տեսանելիություն։ Այս պարագայում աջ է, ցախ է, ընդհանրապես հեծանիվ է, սրա խնդիրը չկա, պետք է վազանց չարվի։ Մյուսը, երբ որ ասում են, թե դա վերջերս ռևոլյուցիա հաղորդման ժամանակ նախարարը ավելի ծիծաղելի արգումենտներ ներկայացնում, այն է չոտկերի հարցը, որ չոտկեր ուրիշ ձևի են, հետո լուսարձակները, որ վարորդներին կուրացնում են։ Այս սրանք ընդամենը շատ քիչ տեխնիկական լուծում պահանջող խնդիրներ են, որոնք որ 2-3 րոպեվա ընդամենը կարելի կարգավորել։ Եվ թող տվեք այստեղ մեկ միջամտություն էլ անել, երբ վիճակագրություն էր ներկայացվում աջխեկով մեքենաների մասնակցությամբ վթարների վիճակագրություն և ոչ մեղքով, ընդամենը մեկ բար է, բայց այդ բարի մանիպուլյացիան բավականին բովանդակությունը փոփոխում է։ Սա շատ կարևոր էր, դա բոլորս հասկանում ենք, իրենք էլ էին հասկանում, բայց իրենց նպատակը անվտանգությունը չէր, դա բոլորս հասկացան։ Իրենց նպատակը այս նախագիծը զորբայությամբ առաջ տանելն է, որը որ 11-ին տեսանք։ Եթե խոսքը գնում է անվտանգության մասին, այս պարագայում նաև հաշվարկված չի, թե եթե, օրինակ, վաղը մյուս օր ես ասեմ, որ նմանատիպ վիճակագրություն ունենալը, դա մեր համար շատ ռիսկային է, որովհետև վաղը մյուս օր հնարավոր է նույն վիճակագրության համաձայն այն արգելքը, որը որ հանվեց հակասահմանադրական, այսինքն վերահաշվառումը,
Да, հնարավոր է մտցվի։ Մյուսը հնարավոր է նաև մտցվի շահագործումը։ Ինչի՞, որովհետև նմանատիպ ստատիստիկան ինքը իրանից մեծ ռիսկեր է պարունակում։ Եվ այս պարագայով նաև ծիծաղելին այն է, որ ինչի նախագծում է հստակորեն նշված է, որ խնդրում են մաքսային միությունից, որ ներառեն Ղազախստանի և Բելարուսի շարքերը։ Էլի ծիծաղելի է նրանով, որ եթե նույն միջ գերատեսչական հանձնաժողովը լավ ուսումնասիրած լիներ, իրենք կտեսնեին, որ նույն Բելարուսի ու Ղազախստանի օրինակով հետևելը այնքանով սխալ է, որովհետև այնտեղ ոչ թե միայն ներկրումն է արգելվում, այնտեղ և շահագործում և վերահաշվառումն է արգելվում։ Հղում անել և խնդրել, որ ներառեն որևէ պետության շարքը և ինչ արտոնություններ մասնակիորեն։ Եվ այստեղ մի հատ շատ կարևոր հանգամանք ևս կար, որ կոնկրետ առհասարակ վիճակագրության պարագայում ճանապարհային ոստիկանությունից լրատվամիջոցներն է փորձել են ստանալ տեղեկատվություն, արդյոք կա վթարների նմանատիպ ստատիստիկա և կա առհասարակ խնդրի կարևորությունը, ճանապարհային ոստիկանությունից ևս պատասխանել են, որ մենք չենք տիրապետում նմանատիպ ստատիստիկայի։ Եվ սկզբնական փուլում, երբ որ մենք խոսում ենք, որ 9% ճանապարհատրանսպորտային պատահարները կազմում են 9% դեպքերում աճղիկ ղեկանիվով մեքենաների մասնակցությունը կա, սա մասնակցությունը չի ենթադրում մեղավորություն։ Եվ մյուս բանը, որ անընդհատ նախարարությունը և նախարարը հղում է անում նույն ճանապարհային երթևեկության մասին ՀՀ օրենքին, անվտանգության մասին ՀՀ օրենքին, որտեղ որ ասում է Հայաստանի Հանրապետությունում մեքենաների, այսինքն երթևեկությունը աջակողմյան է։ Բայց դա չի նշանակում, որ… Հա, ինքը ասում է, և կարելի է ենթադրել, որ տրամաբանորեն են, էլի, այսինքն, հա, օրենքը պետք է տարակարծություն չունենա, տարբեր մեկնաբանություն չունենա, եթե չի արգելում… Որ ենթադրում է, թե ովքեր կարող են օրենքը մեկնաբանել… Հա, և այս պարագայում… Նախարարի գործառույթների մեջ չի մտնում… Բայց ինքը հղում էր անում այդ օրենքի և նաև ես էլ անձամբ հարց եմ տվել, թե նույն օրենքում, եթե դուք հղում եք անում, նույն օրենքում չկա ֆիքսված, որ եթե աջակողմյան է, պետք է ղեկանիվը լինի ձախակողմյան։ Եվ նմանատիպ և այս քննարկումների ընթացքում նաև նախարարությունը շատ այսպես հնարամիտ գտնվեց և այդ առաջարկությունները ներառեց նաև նախագծում և առաջիկայում նախատեսված է, որ օրենքում փոփոխություններ կատարվի, այսինքն այն ինչ որ բաց էր, այստեղ նաև ղեկանիվը ֆիքսեն։ Բարի, պարոն Պետրոսյան, տեսեք, ցանկացած որոշում, օրենսդրական ակտ, լավ օրինագիծ, նախ եւ առաջ իմ դասական պատկերացումներով պետք է հասարակական պահանջ ներկայացնի, չէ՞։ Դիցուք հասարակական պահանջ կա եւ իսկապես պետք է այս արգելքը։ Այս դեպքում ինչի՞ ժամանակավոր արգելք, այսինքն 6 ամիս հետո այդ պահանջը չի լինի, ինչով պայմանավորված նաև այս ժամկետի գործոնը, որ ժամանակավոր արգելք է մցված։ Մենք այս հարցի պատասխանը միայն կարող ենք կրել, այսինքն հարցը շատ ավելի ճիշտ կլինի հենց իրենց բանանել, բայց հասարակական պահանջի հետ կապված էլի, մեր երկում մենք ունենք մեծ պարադոքսալ իրավիճակ, այսինքն այն բոլոր հասարակական հնչեղություն ունեցող վերջին նախագծերը իրավական, իրանք ըստ էության ազգային ժողովի հետ որևէ կապ չունեն։ Ասենք, այսինքն կառավարությունը ինքը իր վրա վերցրել է թե օրինաստեղծ գործունեությունը, թե կարգավորումների ոլորտը, այսինքն ամբողջությամբ կառավարությունը մի օղակով, մի խողովակով, մի ձեռքով հանրությանը ներկայացնում է։ Այստեղ մենք հղում, մենք պարլամենտական երկիր ենք նոր սահմանադրությամբ և սա իդեպի շատ կարևոր կոմպոնենտ է, այսինքն այս իրավիճակը, որ ունենք մեր երկրում, դարապես որոշումների կայացման գործընթացի հետ կապված, չէ՞, նույն Իդրաֆտը, որը հանրությանը նաև ինչ որ առումով բանան, եթե տեսնեք այնտեղ այդ քննարկումները նույն իր նախագծերի, նախ առաջին հերթին պիտի նշեմ, որ նախագիծը այս տեխնիկական առումով փնտի ձևի է ներկայացվել։ Ին պարզապես առաջին տիտուլային էջը նախագծի դիտարկելով պարզ է տեսնելու, որ սկսած տարատեսակներից վերջածրած, չգիտեմ, նախագծի վերնամասում Հայաստանի Հանրապետության կառավարություն, այս միջալոց կատակով Իդրաֆտում առաջարկի կառավարություն արտադրությունը փոխել, չէ, ընդունվել էր ամբողջությամբ, փոխել կառավարություն արտադրությամբ, ինքը ընդունվել։ Դա ընդառաջել են։ Հա, այսինքն բավականին հանրության ցայնը այդ հարցերում հաշվի առնում, բայց օրինակ նույն հիմնավորումը, այսինքն երկու հատ հիմնավորում էր բերած նախագծում, թե ինչ է պետք այս նախագիծ ընդհանրապես, որոշումը ինչով էր հիմնավորված, մեկը ճանապարհային անվտանգության ապահովման հարցից եւ մյուսը ԵԱՏՄ-ին միանալու մեր պարտավորվածությունից։ Այսինքն երկու կետեր ես նաեւ առաջարկել եմ, որ կամին այն դեպս այն վիճակագրությունը, որը 17 թվականի համար ոստիկանությունը ներկայացրել, ինքը որևէ կերպ կարծես թե փակում էր այդ ապահովության հարցը, անվտանգության հարցը փողոցներում, աշխեքի առաջարկել այդ մասը հանել, թողնել մենակ ԵԱՏՄ-ով,
Եվ այդ դեպքում ամեն ինչ ըստեղության ավելի պարզ էր դառնում։ Վերցրել ենք պարտավորություն, ինչ որ առումով ներկայացնել, բայց Կիսով չա փորձենք անել։ Կիսով չա փորձենք անել, բայց շատ կարևոր էլի կոմպոնենտ կա։ Նույն Ռուսաստանը, որը երաշխիքի բան, ինքը ունի արկելքի որոշակի այլ տարատեսակներ։ Այնտեղ արկելված է աշխիքով 7 տեղանոցից ավել մեքենաների ներմուծումը, եւ աշխիքով մեքենաների ներմուծումը շատ ավելի մեծ մաքսա ուշկով։ Այսինքն մաքսային արժեքը մեքենաների ավելի բարձր է ստացվում, որովհետեւ չխանգարեն տեղի արտադրողներին, բայց ինչպես նշեցինք, օրինակ Ռուսաստանի 21 վարչական միավորներում աշխիք մեքենաների քանակը ավելի մեծ է, քան ստացախիկով մեքենաների քանակը, հավանաբար հենց այս պատճառով ինքը չի հրաժարվում, որովհետև արևելքի սնուցման հետ կապված լուրջ խնդիր կունենա։ Այսինքն այս ամբողջական քննարկումները ոչ միայն աշխիքով մեքենայի հետ կապված, այլ ընդհանրապես այս վերջին շրջանում ոնց, չգիտեմ, մեր մոտ այն տպավորությունը, որ սահմանադրության փոփոխությունով պայմանավորված չէ, հսկայական թվով իրավական ակտեր փոխվեցին։ ԵԱՏՄ մտնելով հսկայական թվով հարկեր ու չգիտեմ ինչեր ու ամբողջական իրավական կոմպոնենտներ են փոխվում շուտով։ ԵՄ-ին միանալու հետ կապված մենք լիքը փոփոխություններ կունենանք, եւ այս իրականության մեջ թե քաղաքացուն, թե բիզնեսենողին, թե նույնիսկ որոշում կայացնողներին, այսօր որ գնանք նույն բաժինները, որոնք պատասխանատու են պետության այդ բաները, իրանց մոտ ցանկացած որոշումին կառնվազն ինչ որ ժամանակ է պետք այդ որոշումը ամբողջությամբ հասկանալ համար։ Իսկ մեր մոտ եթե դուք պատմում եք Իդրաֆտը, թեկուզ պարզապես քաղաքացին այսօր փորձի, դուք տեսեք ինչ կարևոր կոմպոնենտներ պարունակող, ինչ կարևոր ոլորտներ կարգավորող նախագծեր են, հեշտությամբ ցենց արագ գալիս, հաստատվում կնում, գալիս, հաստատվում կնում, եւ կառավարությունը կամ իշխանությունը շատ լավ ձեւը գտել են, որտեղ փախեն ազգային ժողովում, որտեղ ազգային ժողովը քիչ թե շատ եթե էլի իդեալական տարբերակը չի, բայց գոնե հանրության բանը մի քիչ ստիպված է լի ներկայացնելու, կառավարությունը շատ հեշտությամբ ավելի արագ կհասկանա։ Այնուամենայնիվ այս կառավարությունը իր պիտանելիության ժամկետը, այսպես ասած, շուտով սպառվում է եւ վերջին ճիկերով փորձեն ինչ որ բաներ անցկացնել, հետո էլ արդեն պատասխանատվությունից խուսափելու խնդիր չեն կունենա։ Պարոն Մելիքջանյան, աջխեք նախաձեռնությունը հստակ իր դիրքորոշումը հայտնել է այս հարցի շուրջ, բայց եւս մեկ անգամ մեր եթերում հնչեցնենք, թե ինչպիսին են լինելու ձեր հետագա քայլերը, արդյոք այս 6-ամյա ժամկետը արգելքից էս ինչ որ կերպ կաշկանդում է գործողությունների մեջ, եւ քայլերի հաջորդականությունը ինչպիսին կլինի, քանի որ ըստ էության արդեն օրենսդրական մակարդակում պատրաստվում են փոփոխություններ կատարել։ Ուրեմն ես երևի մի երկու խոսքով անդրադառնում առաջարկներին, որովհետեւ մեր հետագա քայլերը շեշտակի կապված են առաջարկություններ ընդունել, չընդունելուց եւ ինչ չափով ընդունել կամ չընդունելուց։ Առհասարակ առաջարկություններով մենք առաջինը, որ արվել է, դա ժամկետի երկարաձգումը, եթե անգամ արգելքը պիտի սահմանվի, ուրեմն ժամկետը պետք է երկարաձգվի, ոչ թե ապրիլի 1-ից, այլ օրինակի համար կարելի է ֆիքսել, օրինակ սեպտեմբերի 1-ից նոր սկսած 6-ամսյա ժամկետը արգելելը։ Հիմնավորումը տվել ենք նրանով, որովհետև ես չգիտեմ ումից են վերցրել մանատիվ վիճակագրություն, որ 3-ամսյա ժամկետում հնարավոր է մեքենաները հասնել, հստակորեն հիմնավորված առաջարկություններում տվել ենք, որ մինիմում եւ մաքսիմում ժամկետները, որոնք որ մեքենան պիտի հասնի Հայաստան, գնորդին Հայաստան, կազմում է 160-190 օր։ Սա կախված է մի շարք գործոններով, Թուրքիայում մնալով, այնտեղից գալով, որովհետեւ մեքենան, որ աուկցիոնից ձեռք է բերվում, աուկցիոնը դա հենց նավահանգստում չի կազմակերպում։ Այդ մեքենան պիտի գա նավահանգիստ, հերթի ետրվում, հերթից հետո բարձվում է կոնտեյներներ, դրանից հետո գալիս է Թուրքիա, Թուրքիայում որոշակի ժամանակ մնում է, մինչև բեռները դատարկում են, հետո գալիս է Վրաստան, Վրաստանում մնում է այնքան ժամանակ, մինչև կոնտեյներները հերթի ետրվում եւ ըստ հերթականության փասում։ Մյուս տարբերակը, որը որ մենք առաջարկել էինք, արգելքի դեպքում արգելքը չսահմանել բոլորի վրա։ Արգելքը, օրինակ, հղում ենք արել նաև մեր հարևան Վրաստանին, որտեղ որ ինչ ծավի է կարգավորված, ուրեմն այն մեքենաները, որոնք որ 10 տարեկանից մեծ են, այդ մեքենաների համար ֆիքսված է հստակ մաքսային արժեք, այսինքն $5,000 ֆիքսված է, որ եթե դու ուզում ես մերել 60 թվականի մեքենան, նույն $5,000-ն է, եթե ուզում ես մերել 2008 թվականի մեքենան, նույնիս նույն $5,000-ն է։ Սրանից եթե քիչ թվով մեքենա ես ներկրում, արդեն մաքսազերծման գինը նվազում է։ Բացի դրանից տրված են արտոնություններ հիբրիդային եւ էլեկտրական շարժիչով մեքենաների համար։ Սա նաեւ էկոլոգիայի խնդիր է լուծում, եւ մյուս շատ կարեւոր հանգամանքը, որ ավտոպարկի թարմացում է ապահովում։ Եթե մենք նայենք Հայաստանի ավտոպարկը, մենք կտեսնենք, որ այստեղ դերևս շարունակում են գերակշռել
80-ականների մեքենաները, նախկին սովետական միության մեքենաները, որոնք որ ընդհանրապես չունեն անվտանգության որևէ համակարգ։ Հասարակ շատ-շատ մեքենաներ կան, որոնք որ գործարանային անգամ ամրագոտի չունեն։ Այսինքն այս պարագայում ավտոշուկան կթարմանար և շատ կարևոր է, որ չսահմանափակվի մարդկանց ընտրության իրավունքը, այսինքն եթե դու որևէ, եթե պետությունը որևէ կերպ ինչ-որ բանի վրա սահմանափակում է տնում, նա պետք է ալտերնատիվը առաջարկի։ Այս պարագայում ալտերնատիվ տարբերակներից ամենախելամիտներից մեկը դա կարող էր նաև հանդիսանալ նույն այդ հիբրիդային մեքենաները անկախ աջակողմյան կամ ձախակողմյան ղեկավարից, որովհետև հոկտեմբերի 12-ին, եթե հիշում եք, վարչապետը հանձնարարական տվեց, որ պետք է հարկերից բոլոր տեսակ և մաքսային և մնացած հարկերից, այսինքն գույքահարկից ազատվեն բոլոր այն մեքենաները, որոնք որ էլեկտրական շարժիչ ունեն։ Այս պարագայում նաև պետք է սա իգիտություն ընդունել և նմանատիպ նախագիծ մշակելու ժամանակ նաև չտարբերակել աջակողմյան կամ ձախակողմյան։ Այս պարագայում մարդը ունի հնարավորություն ընտրելու։ Ինքը կամ բերում է 10 տարեկանից փոքր մեքենա, չի բերում, այս առումով նպաստում է էկոլոգիային, որովհետև նույն Եվրոմիության ասոցիացիոն պայմանագրում հստակորեն առադարձ է արվում էկոլոգիական խնդիրների և նաև այս առումով մենք հսկայական անելիքներ ունի պետությունը, Հայաստանի Հանրապետությունը էկոլոգիական խնդիրների լուծման առումով, և սա միանշանակ կնպաստի նաև, որ մենք քայլ անենք Եվրոմիության ասոցիացիոն պայմանագրին։ Պարոն Մելիքյանյան, իրականության մեջ ես և դուք վստահեմ նաև Պետրոսյանը կհամաձայնի, որ այն առաջարկությունները, որ կան, կարող է 1 կամ 1.5 կետ բացառության կարգով իգիտություն ընդունվի։ Մնացած կետերը իհարկե չեն ընդունվելու։ Ինչ է կանգնելու հաջորդ։ Մնացածի առումով, ուրեմն փողոց դուրս գալը միշտ կա, ճանապարհներ փակելը դա միշտ կա, սրանք այն տարբերակներն են, որոնք արդեն կատեգորիկ ծայրահեղ տարբերակներ են, հա, բայց մենք ավելի քաղաքական։ Այսինքն եթե այդ կետերը չեն ընդունվում, բանակցության այլ տարբերակ դուք չեք տեսնում։ Ես հիմա իրավասություն չունեմ ամբողջ նախաձեռնության և առհասարակ աջղեկանի ով մեքենաների վարորդների դեպքում կարծիք հայտնելու։ Սրանից հետո մենք կա ձևավորված հստակ աշխատանքային խումբ, որը որ քայլերի վրա է աշխատում, կախված առաջարկությունների ընդունումից ինչ չափով լիարժեքորեն ընդունվում, թե մասնակի ընդունվում, որոնք են ընդունվում, որոնք չեն ընդունվում, դրանից կհետևի արդեն քայլերը, որոնք որ արդեն ասուլիսի տեսքով, մամուլի ասուլիսի տեսքով լրատվամիջոցներին և համապատասխան մարմիններին հստակորեն կասվի, կհղվի այն մեսիջը, թե մենք մեր հետագա քայլերը որը պետք է արվի, բայց այն քայլերը, որոնք որ արվելու են մեր կողմից, դրանք դինելու են բացառապես օրենքի շրջանակներում, այսինքն և մեզ համանդրությամբ ընձեռված խաղացույցերի անցկացման շրջանակներում, և ես լիահույս եմ, որ բան չի հասնի դրան, և նախարարությունը և առհասարակ կառավարությունը ավելի խելամիտ կգտնվի, և արված առաջարկությունները ավելի բովանդակալից և ավելի առկայական քննարկումներ կստանան։ Սա շատ կարևոր է, որովհետև օրինակ պարտադիր է, եթե հասարակության որևէ շերտի համար որևէ նախագիծ է մշակվում, պարտադիր նրա մասնակիցները պետք է լինեն։ Այս պարագայում կաբինետային փաստաթուղթ է, որը որ մենք համենայն դեպս փորձում ենք, որ սահմանային փուլում սրան ոչնչացնենք։ Բարի, և եզրափակելով մեր հաղորդումը, պարոն Պետրոսյան, շատ հակիրճ, հնարավոր է զուտ շահերի պաշտպանությունը իրականացնել ոչ ծայրահեղական միջոցներով, եթե անգամ այս բոլոր առաջարկությունները չընդունվեն, զուտ օրենսդրական մակարդակով հետևողական լինել, որպեսզի այս ժամանակավոր արգելքը մշտական գործածության մեջ չդրվի։ Ես այդքան էլ լավատես չեմ այդ հարցի հետ կապված, որովհետև երբ մտնում ենք ԵԱՏՄ, այսինքն ավելի գլոբալ խնդիրներին հասարակությունը, քանի որ ինքը շատ ակտիվ չի մասնակցում, նույն աջղեկ նախաձեռնությանը շատ հաճախ ասում են, թե որտեղ է ձեր ժողովուրդը։ Ինքն մարդկանց թվում է, որ այդ բաժանի և տիրի սկզբունքը շատ լավ աշխատում է, աջղեկով վարորդներ հետ արդեն մի առանձին կլաստեր է, իմպորտ անուղները, ներմուծում անուղները իրանք մի հատ առանձին սեգմենտ են այդ վարորդների մեջ, այսինքն խնդիրներ են, որոնք կարծես թե բոլորին չեն առնչվելու։ Ես սուբյեկտիվ մոտեցում ունեմ, որ բոլորին են առնչվելու, ինչի առումով։ Նախ արայնը շատ էլեկտրական տարբերակ, էլեկտրական մեքենաների տարբերակ, իմ կարծիքով այստեղ շատ հետաքրքիր քայլ արվեց փակելու ներմուծումը, որտեղ տեխնոլոգիական առումով ճապոնյան ըստեյության առաջնամարտիկը էլեկտրական մեքենաների առաջնագծում, և օրինակ մի քանի մոդելներ կան, որոնք այսօր Հայաստան կարող են գալ հասնել մոտավորապես $5,000, և իրանք առանց որևէ վարելիքի սպառման պարզապես էլեկտրական հոսանքով կաշխատեն։ Այ հիմա կոնցեպտուալ փակվում է ստուրը։
մենք պատերազմով երկիր ենք ցավոք սրտի, ամենակնացների կարիքը Հայաստանի պես երկրում, թե բանակայինների համար, թե պայմանագրայինների համար, ինքը շատ մեծ է լինել, ցավոք. Ինչ նախանգարում, կոնե մի քանի մոդելներ, ստրատեգիական նշանակություն մոդելներ թիրախավորել և թողնել այդ մոդելների ներմուծումը, էլեկտրական, հիբրիդներ և 2-3 տեսակի ամենակնացներ, որոնց պարկը Հայաստանում, ըստ էության, նաև վաղը լուծել է շատ կարևոր խնդիրներ։ Եվ ամենակարևորը հսկայական գումարներին առաջանում ներմուծումից։ Բյուջեն առանց այդ էլ շատ լուրջ խնդրի առաջ է կանգնած։ Հիմա կտրելով նաև այս աղբյուրը, փոխարենը ուղղորդելով ԵՏՄ, ԵԱՏՄ, որտեղ արդեն մեքենաները Հայաստան կմտնեն առանց ոչ այդ քանակությամբ հարկերի ու տուրկերի։ Ինչա փոխարենը լցվում։ Այսինքն մի քանի հարցեր կա, որոնց հետևանքները կարծես թե այնպես թե այնպես մեզ ուղղակիորեն չեն վերաբերվում, այն մարդկանց համենայնպես ովքեր մեքենա չեն վարում, բայց իհարկե սկզբունքորեն վաղը բերել են խնդիրների, որոնք մեր հասարակությունը ամբողջությամբ է փորձելու սենց լուծել։ Շնորհակալ եմ այսօրվա մեր զրույցի համար, ինձ վերջում մնում է ընդամենը հավելել, որ այս տաղավարում հնչեցին կարծիքներ և իրականությունը մենք փաստացինք, որ խնդիրը, որը թվում է, թե վերաբերվում է միայն աչխեկով մեքենաների վարորդներին, այդքան էլ այդպես չէ։ Այստեղից բխում են նոր խնդիրներ, որոնք կծառանան մեր պետության առջև։ Եվ հավատացեք, որ խնդիրն իսկապես վերաբերում է մեզանից յուրաքանչյուրին։ Ինչ կլինի հետագայում ցույց կտա ժամանակը, իսկ ձեր ղեկը միշտ թող աչ լինի։ Կհանդիպենք։